Սևան քաղաքում վետերան ոստիկանների, հանգստի եւ ժամանցի համար նախատեսված վայրում անցկացվել է Սևան համայնքի ղեկավարի մրցանակի շախմատի եւ նարդու առաջնություն։ Նախորդ հանգստյան օրերին վետերան ոստիկանների, հանգստի եւ ժամանցի համար նախատեսված վայրում շախմատի եւ նարդու սիրահարների միջև անցկացվեց մրցաշար, որի համար հայտ էին ներկայացրել բազմաթիվ անհատներ, հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցներ, վետերան ոստիկաններ։ Մրցաշարն անցկացվում էր Սևանի համայնքապետարանի եւ ոստիկան վետերանների խորհրդի համագործակցությամբ։ Մրցաշարի հաղթողների մրցանակները սահմանվել էին համայնքի ղեկավարի կողմից։ Մրցաշարն անցկացվեց օլիմպիական սկզբունքով։ Կիրակի օրն ամփոփվեցին արդյունքները, իսկ հոկտեմբերի 8-ին երկու մարզախաղաձևերի առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցրածները հանդիսավոր պայմաններում Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանի եւ Սևանի ոստիկանապետ Սուրիկ Ջանիկյանի մասնակցությամբ արժանացան համայնքի ղեկավարի մրցանակներին։ Մրցաշարի կազմակերպիչներին հաջողվեց հավաքել ուժեղ կազմ, բոլոր մրցակիցները արժան էին մրցանակին։ Երրորդ մրցանակակիր Սամվել Խաչատրյանը մասնակցել է Հայաստանի առաջնության կիսաեզրափակիչին, ախտարարել է մարզային փուլը եւ մասնակցել է։ Երկրորդ մրցանակակիր Սուրեն Առաքելյանը նույնպես Սևանի առաջնությունների մրցանակակիր է։ Առաջին մրցանակակիրը Վան Վարդանյանը քաղաքապետի գավաթին տիրանում է երկրորդ անգամ 7 տարեկան էր Տիգրան Պետրոսյանի, աշխարհին երրորդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանի ծննդյան 75-ամյակի արդիվ հաղթեց Սերտիրացով քաղաքապետի գավաթին։ Քաղաքապետի մրցանակի համար պայքարը նարդի առաջնության ժամանակ մասնակցեցին 20-ից ավել մարզիկներ տարբեր տարիքային խմբերին։ Մասնակիցները ներկայացնում էին տարբեր հիմնարկ ձեռնարկություններ, լավագույն արդյունքը եզրափակիչում ցույց տվեցին Ավետիսյան Արամը, Գալստյան Սասունը եւ Դավիթ Գրիգորյանը։ Ըստ հերթականությամբ առաջին տեղը գրավեց Ավետիսյան Արամը, երկրորդը Գալստյան Սասունը, երրորդը Դավիթյան Գրիգորյան Դավիթը։ Մրցումները անցավ շատ հետաքրքիր, շատ կազմակերպված, բոլոր մասնակիցները իրենց շնորհակալություն էին հայտնում Սևան համայնքի համայնքապետ պարոն Մուրադյանին եւ ցանկանում են, որ ավելի շատ միջոցառում լիներ կազմակերպի Սևանում, բնակչությունը ավելի մեծ մասաներ ընդգրկվեն միջոցառումներին։ Ցանկալի կլներ նաեւ մարզական մյուս սպորտային միջոցառումներ լինի, որոնց մենք պատրաստ ենք բոլոր մրցավարներով մասնակցելու, սպասարկելու խաղերը։ Մրցաշարը անցավ շատ հետաքրքիր, կազմակերպել մեր քաղաքապետը, Սևան քաղաքապետը։ Ընդդաշնում մենք մեր վետերանների խորհրդի շենքը տրամադրեցինք մասնակիցների համար։ Շնորհակալություն ենք հայտնել մեր քաղաքապետից կազմակերպելու համար եւ միաժամանակ զբաղեցրեցին հաղթանակային տեղեր, բայց ճիշտ է, մեր վետերաններ չունեցան հաղթողներ, բայց բոլոր դեպքում շնորհավորում ենք հաղթողներին մենք։ Ոստիկան վետերանների խորհրդի նախագահ Գեղամ Ավետիսյանը մասնակիցների համար ստեղծել էր բոլոր պայմանները մրցաշարն արդյունավետ անցկացնելու համար։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ողջունեց բոլոր մասնակիցներին եւ շնորհավորեց հաղթողներին։ Ավետիսյանի մեծ համանդա բանը մեր ավարտելու ներկայացուցիչների համար կազմակերպելու համար եւ այդտեղ ես պատ խոստում տվեցի, որ խոստանում եմ տարվա մեջ կազմակերպենք սիրողական շախմատի եւ նարդու առաջնություն քաղաքապետի մրցանակը որոշեցի։ Մի անգամ եւս մեզ մասսայականացնելու հնարավորություն կտա, զբաղմունքները շատ կլինի։ Շնորհակալություն հայտնենք եւ կազմակերպիչներին եւ մրցավարներին եւ բոլորին։ Ոստիկան վետերանների կողմից, բոլոր մասնակիցների կողմից իմ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր քաղաքապետին, որ իր խոստումը կատարեց, շատ հետաքրքիր մրցաշար անցավ, բայց ամեն դեպքում նախաձեռնությունը շատ բարի է, ցանկալի է։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը նաև հայտնել մեր ավագ վետերաններին, ոստիկանության, մեր Գրիգորյան Նվերին, Ադամյան Աբոյին, Պողոսյան Մեսրոպին եւ մնացածին, մեր Ջուման Սերգեյին, որ միշտ մեր կողքին են շատ հարցերում, խորհրդատվական մեզ պետք են գալիս ու պետք են գալու։ Մրցաշար կազմակերպի մյուս համայնքների հանդեպ մենք միշտ սևանցիներով այնտեղ հարանք հաջորդը դենս կազմակերպի։ Այո, հաղթող միջհամայնքային, մեր Սևանը ոնց որ այսօր է փայլում շատ քաղաքների հետ համատած, եւ սպորտի տեսակետից էլ, սպորտի բնագավառում էլ։
ես մեծ ցանկություն ունեմ, որ մենք միշտ աղթող դուրս գանք։ Շնորհավորանքներին հաջորդեց պարգևատրման արարողակարգը։ Շախմատ մարզաձևում առաջին մրցանակային տեղը գրավեց Վան Վարդանյանը, երկրորդ մրցանակային տեղը Սուրեն Արաքելյանը և երրորդը Սամվել Խաչատրյանը։ Նարդի խաղաձևում առաջին մրցանակակիրն էր Արամ Ավետիսյանը, երկրորդ մրցանակակիրը Սասուն Գալստյանը և երրորդ մրցանակակիրը Դավիթ Գրիգորյանը, ովքեր արժանացան Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանի կողմից սահմանած մրցանակներին։ Գեղամ Ավետիսյանը ուշանվերներ հանձնեց շախմատ մարզաձևի մրցավար, Նորիկ Դագրյանի անվան մարզադպրոցի շախմատի դասատու Աշոտ Վարդանյանին և նարդի խաղաձևի մրցավար Հակոբ Խաչատրյանին։ Սուրեն Բարսեղյան, Արգան Պողոսյան, Սևանի STV-1 հեռուստաընկերություն, Գեղամ Ավետիսյան։